Հայաստանի Հանրապետության շահերի տեսանկյունից։ Այնպես դուք ձեզ պահում եք այնպես, ինչպես առաքյալ Պետրոսը իրեն պահեց, երբ մինչև աքաղաղի կանչելը 3 անգամ ուրացավ Հիսուսին։ Հարգելի գործընկերներ, եթե մենք առաջնորդվեինք միայն մեր նեղ կուսակցական շահերով, ապա կառաջարկեինք, որ դուք ավելի շատ խոսեք, բայց քանի որ մեր հիմնական նպատակը եւ խնդիրը Հայաստանի Հանրապետության շահն է, ապա առաջարկում ենք քիչ խոսել, իսկ ավելի լավ է առհասարակ լռել։ Դե լավ էլի, յանի շատ մարդ ա գալիս նիստերին խոսում, դուք էլ ընդհանրապես գործից բան եք անում, համեցեք, պարոն Թունյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ճիշտ ասած, խոսելու ցանկություն ու պատճառ առանձնապես չունեի, բայց սիրտս վկայում էր, որ մի այնպիսի բան կասեք, որ պատասխանելու կարիք առաջանա։ Պարոն Ավետիսյան,